Պրոստը իրեք Լեննագանցի։ Պրոստը կոֆե կենտրոն։ Ու DJ Ստավրոսը, ով Լեննագանցու բարբարով լիքը էլեկտրոնային երաժշտություն է տվել աշխարհին։ Привет, привет։ Ստավրոս ջան, ինչով կտարբերվի գյումրեցի DJ-ը աշխարհի այն բոլոր DJ-ներից։ Անկանխատեսելի եղնելով։ Հա։ Մենա մենա կրնա խոսքի չգինեմ։ Քորոնիկի թոպալ մայրիկը տնե։ Հա։ Իսկ ինչի համար կարելի է մինչև առավոտ մնալ յարդում։ Որովհետև ստեղ կա Twin Music միշտ։ Լավ։ Ա, գալող կովասա, որտեվ ստեղ ես եմ, Բա, որտեվ իմս է։ Որովհետև ստեղ ես եմ ու իմս է, հա։ Որտեվ ուրիշ տարբերակ չկա։ Գյումրեցին ինչի համար կրնաս է, ծո դե լավն ենք էլի։ Որովհետև ինքդ պես կուզե, հա։ Ինչ կուզես երա, ինքդ պես կմտածե։ Պես կուզե։ Ստավրոսը յարդը բացել է օր։ Մարդիկ կան, հանգստանան, պարեն, ուրախանան, պես էլի։ Որ գյումրեցիներն էլեկտրոնային երաժշտություն լսեն որակով։ Որ երբ ուզեն մտնին էլնին։ Օր Ինչի կան։ Լեննագանցին էլեկտրոնային մյուզիկ չի լսե, հա։ Մեկ ան լավ կոֆե խմեն։ Գյումրի, մենք սիրում ենք քեզ։ Ստավրոս, Վարտավարին գյումրեցին ինչ պտի պարտադիր են է։ Ուժեղ պիտի ջուրը շապես աղի վրա։ Դաղելով ջարը։ Որովհետև ախպեր տոն է, ընկեր։ Որովհետև տոն է, հա։ Վարտե որ է, հա։ Հա, որովհետև։ Երկրորդ օրն է աղի սիրտը շա է։ Հա, երկրորդ օրն է սաղ տեղը գցա։ Ստավրոս, 90-ականներին DJ-ներին ինչից են մեռե Գյումրիում։ Դե ես կմտածեմ, որ սովից են մեռը, որովհետև ասենք ուտելիք առնելու տեղը գնացել ինչ որ կասետ են առել, վինիլ են առել, սովից գնացել են էլի։ Մերը ճշտելն է, ճշտենք ախպեր։ Ստավրոս ջան, ինչ պիտի անես գյումրեցի DJ-ին, որ քո ուզած երգը դնե։ Պիտի լֆես թֆես էլի։ Դիք որն է։ Փողը տաս, էս ախպերս մաման կուզե, ախպեր։ Ես ինչ։ Փողը կնշտաս։ Բառերով համոզե, հա։ Իսկ հիմա հարց Լեննագանցի երենից, ինչ կնշանակե պատատ։ Դե պատատ ախպեր, պատատ կնշանակի, այն որ սիմիշ պատատ էլի։ Արևածաղիկ։ Ռուսերեն արևածաղիկ, ճիշտ է, կներեք։ Արևածաղիկ, դեղին սենց կլոր, Միջսի։ հում սեմուշքեն էլ։ Եթե դու գիտես ինչ կնշանակի պատատ ու մենք ճիշտ պատասխանեցինք, մեկնաբանության դաշտում պատատի գիֆերը դրեք, թող տեսնեն, սաղի հասկանան որն է։ Իսկ հիմա հարց մեր նախորդ հյուրից Ջուլիետա Ստեփանյանից։ Ինչ է նշանակում Գյումրի եւ որն է Գյումրվա գաղտնիքը։ Գյումրի գաղտնիք չունի, սա պարզ է։ Գյումրին է աշխարհի կենտրոնն է դա։ Ադի կարծի գաղտնիքը որն է, սա գիտեն էլ որ աշխարհի կենտրոնն։ Թաքցնելու բան չունենք։ Ենք անենք սե։ Անի չենք չոկե ինչը հարցերը հասնենք առաջ։ Իսկ հիմա հարց մեր հաջորդ գյումրեցի հյուրի համար։ Давай։ Ով է եղել Լեննագանի առաջի DJ-ը։ Պրոստը իրեք լեննագանցի ենք։ Ու պրոստը կոֆե կենտրոներեցինք Գյումրիում Յարդում։ Ստավրոս ջան, քաշածը դաբաշխարանք լավ է, տեղ ես բաց է։ Համեցեք։